Ցավակցում ենք Գարեգին Ազարյանի հարազատներին եւ բարեկամներին։ Վայքի ծննդատանը վերջերս տեղի ունեցած դեպքը կարելի է ցնցող համարել։ Դժվար է ասել, կապացուցվի, որ բաժանմունքի առիչ Մետաքսիա Հովանեսյանն ըստուժողների ասել է, թե չի կարող ծննդատուն գնել, քանի որ բուրդ է չփխում եւ կնոջը ծննդօգնություն ցույց կտա ժամեր անց, երեկոյան։ Մի բան սակայն հստակ է, եթե նման բան իրոք ասվել է, ապա աշխատանքի ժամին բուրդը մարդու կյանքին գերադասող բժիշկը պետք է խստորեն պատժվի։ Տուժող կողմի պնդմամբ այս պատմության մեղավորը ծննդատան մանկաբարձ գինեկոլոգն է, որը մեղմ ասած հավատարիմ չի մնացել Հիպոկրատի երթմանն ու դատախազության հաղորդագրությունում նշված 27 օրվա դրության պարզված հանգամանքներում, սակայն որոնք թերևս պաշտպանող կողմի բացատրություններն են, կարծես կրիմինալ չկա։ Մի շարք հարցականներ պարունակող այս պատմության վերջին նորությունը Վայքի ծննդատան մանկաբարձ գինեկոլոգի նկատմամբ հարուցված քրեական գործն է։ Մենք զերծ կմնանք կողմնակալությունից, քանի որ եղելությունը կարող է պարզվել միայն քննության արդյունքում եւ համապատասխան մասնագետների եզրահանգումների հիման վրա միայն։ Այդուհանդերձ, թե այս, թե նման նախորդ դեպքերը վկայում են, որ եթե առողջապահության եւ մյուս ոլորտներում պատասխանատուները գիտակցեն, որ անպատժելիությունն է ծնում նոր հանցանքներ եւ յուրաքանչյուր դեպքում պահպանվի անաչառության սկզբունքն ու մեղավորները ստանան արժանի պատիժ, հորի բարքերն ու նման դեպքերը թերևս նվազեն։ Կան շատ մասնագիտություններ, որոնք մարդիկ պարզապես ձեռք են բերում, բայց կան այնպիսիք, որոնք ընտրելու պահից պահանջում են մարդուն ծառայելու գիտակցում։ Այդպիսիններից է նաև բժշկի մասնագիտությունը։ Գրիգորյանների նորաստեղծ ընտանիքում ցավոք մանկան ճիչի փոխարեն տխրություն է։ Ամեն ինչ սկսվել է օգոստոսի 11-ի գիշերը, երբ գնդևասցի 20-ամյա կնոջը տեղափոխել են Վայքի ծննդատուն։ Ամուսնու Արկադի Գրիգորյանի հավաստմամբ բաժնի վարիչը Մետաքսիա Հովանիսյանը տանից հրահանգել է ծննդկանին անալգին դիմիդրոլ ներարկել, ասելով, որ դեռ ծննդաբերելու ժամանակը չէ։ Մենք ասենք, կա խասել եք այսօր բդի ունենանք, էլ ի՞նչ անալգին դիմիդրոլը, ես գիտեմ ցավազրկող է։ Բախի մենք Քեսար մենք բժիշկ ենք, մենք գիտենք։ Ես անալգին դիմիդրոլը արել եմ, սա ցավազրկող միջոցառում է այդ կեղծ կծկանքները հանելու համար, որովհետև դա կարող էր այդ կեղծ կծկանքները նպաստեին երեխային հիպոքսիայի մեջ ընկնելու, որովհետև գործնեություն չէր գնում։ Օգոստոսի 13-ի լույս 14-ի գիշերը Արմինեին կրկին տարել են ծննդատուն։ Հարազատների պատմածով Հովանիսյանն ասել է, թե երեխան կծնվի 4 ժամից ու գնացել բրթերի հետևից։ Ասի շատ լավ ցավ ես քաշում, 3 մատ բացված կունես, հալա միջի ժամանակ կա, ասի բժշկի ջան, վախտն ա, ոնց կա ժամանակ։ Առաջնացինն ա, ոնց ես թողում։ Ասի ցանձերևը գալիս ա, գնամ բրթերս մշակեմ, հավաքեմ։ Ուզում եք հավատացեք, ուզում եք չէ, կյանքում ձեռքս ճիպոտ վերցրած չկամ եւ բուրդ չփխած չկամ։ Փոքրիկը դժվարությամբ լույս աշխարհ է եկել, բայց թթվասնային քաղցով, քանի որ Վայքի բուժանձնակազմի պնդմամբ պորտալարը 3 անգամ փաթաթված է եղել պարանոցին։ Ծնողները սակայն ասում են, որ Երևանում հետազոտության ժամանակ նման բան չի հայտնաբերվել։ Նույնիսկ նա անցել էր Երևանում դոպլեր էխո հետազոտություն, նույնիսկ Երևանի այդ հետազոտությունը չի ցուցվել, նույնիսկ կասկածել պորտալարի փաթաթման մասին։ Եթե օրինակ ես իմանայի, որ երեխայի մոտ կա պորտալարի երագի փաթաթում, ես կդնեի կեսարյան հատման։ Ինձ կանչեց ներս Արմինեին, Արմինե ջան, ասա էլի ամուսնուդ, որ դու տեսար պորտալարը։ Մետաքսիա Հովանիսյանը խոստովանեց, որ ծնունդը ընդունել է մենակ, քանի որ շրջանում նեոնատոլոգ չկա։ Իսկ ծնվելուց հետո երեխային անհրաժեշտ է եղել բարձրակարգ բուժօգնություն, այդ պատճառով փոքրիկին տեղափոխել են Երևանի Մուրացան հիվանդանոց, որտեղ էլ ծնվելուց 20 օր անց մահացել է։ Երեխայի հարազատները պնդում են, որ եթե ծնվելու պահին փոքրիկը թթվածին ստանար, կապրեր։ Երեխեն ծնվել է, բալես, բրծել է, ասենց ասում։ Հիմի ճիսլառոտ չկա, ես ձեր երեխու տեղտոտ մռոտիդ փչեմ։ Ազի ջան, ես փչեմ։ Մենք տեսեք պապից ունենք այս սարքա, վերջացել ենք մեր աշխատանքները, սարքավորումը դրված է խոնավաց վարդրվածին է սարգոչվում, անմիջապես շլանգի միջոցով ամբույ ավարատ է գոչվում, ամբույ ավարատի միջոցով մենք անմիջապես տալիս ենք տրպածնով հագիծած արհեստական շնչառությունը։ Այդ օրը, որ ես տվել եմ, այս սարքը չի եղել, որտեղ աշխատանքներ դեռ վերջացված չէ, մենք պահպով ենք տվել, ուղղակի առանց տրպածնի եմ ես, տրպածնը տվել եմ շնչելար է գոզայի մարել։ Երևանի մասնագետները երեխայի խնդրով անալիզները ուղարկել են անգլիացի գործընկերներին եւ ստացել հետեւյալ պատասխանը։ Երեխայի ուղեղի վրա ուժեղ հարվածից արյան զեղման հետքեր կան։ Փոքրիկի հայրն էլ պնդում է, որ ծննդաբերության ընթացքում մանկաբարձը սեղմել է երեխայի գլուխը, ինչի պատճառով էլ արյան զեղում է առաջացել։ Քույրին Մետաքսյան ասեց, բայց ես իմ ինչը բեր, քույրն ասեց, չեմ բերի, ուզում ես մյուս գնդևածու օրին գցես։ Ու ասում է, չգիտեմ, բերես, չբերես, վերջ, ասում է, ինքը ձեռով քաշեց, երեխուն հանեց, ասում է, կինը սա տեսել։ Կանգը ոչ ջարդված է այդ երեխայի, ոչ ճզմված է, ոչ մի արտաքին վնասվածներ չենք տեսնում ենք իր մոտ։
ծանր շնչական անբավարարությունը, պատկերացնում եք, դա ինչա ծանր շնչական քաղցը, հա, նա բոլոր օրգանների ախտահարումը առաջացնում առաջին հերթին ուղեղի։ Հարազատները պահանջում են աշխատանքից հեռացնել Մետաքսե Հովանիսյանին և քրեական պատասխանատվության ենթարկել։ Իսկ թե որքանով է մեղավոր 30 տարվա մասնագետը կպարզի դատապաշտպանական փորձաքննությունը։ Բացի այդ, առողջապահության նախարարի հանձնարարությամբ կազմվել է համապատասխան հանձնաժողով, որը արձանագրել է որոշ խախտումներ։ Մենք մեր աշխատանքը արդեն արել կատարել ենք և մենք արդեն իսկ ասում ենք, որ մենք կազմակերպչական էթիկական, որը որ ոչ պակաս կարևոր, հիվանդի հետ աշխատելու խնդիրներ բացահայտել ենք արդեն և համապատասխան միջոցառումներ ձեռնարկում ենք գործողությունների արդյունքում, խիստ պատասխանատվության միջոցներ են ձեռնարկվելու թե վարչական անձնակազմի նկատմամբ, թե բժշկական անձնակազմի։ Սուրեն Քրմոյանի վստահեցմամբ այս հարցը ևս ուշադրության կենտրոնում է։ Այս և այլ դեպքերը կանխելու համար թերևս անհրաժեշտ է ուշադրության կենտրոնում պահել հատկապես մարզային հիվանդանոցները, որոնք ժամանակակից սարքավորումների խիստ կարիք ունեն։ Հերմնե Բաղդասարյան, Նարեկ Եղազարյան, ԺԱՄԸ լրատվական։ Հայաստանում գրեթե ցանկացած հասուն քաղաքացի գիտի, որևէ վարկատեսակի համար ֆինանսական կառույցներին դիմելիս վերջինները միանգամից մի շարք չափորոշիչների միջոցով գնահատում են անատի վարկունակությունը։ Այսինքն բանկը, հատկապես առանց գրավի վարկ տրամադրելիս, ցանկանում է հասկանալ, թե որքանով վճարունակ կլինի վարկառուն առաջիկա տարիներին, որպեսզի վերադարձնի իր ներդրումները։ Պետությունները և համաշխարհային ֆինանսական կառույցները միմյանց պարտքով տրամադրելիս նույնպես շարժվում են այդ սկզբունքներով։ Այս դեպքում երկրների վարկունակության աստիճանը բազմապիսի և բազմաթիվ չափորոշիչների միջոցով գնահատում են համապատասխան կառույցները։ Fitch Ratings, վարկանիշային միջազգային գործակալություն, որը կենտրոնացած է միջազգային վարկային շուկաների հետազոտությունների հիման վրա վարկունակության հեռանկարի վերաբերյալ գնահատականներ տրամադրելով։ Աշխարհի տարբեր երկրներում տեղակայված 50 գրասենյակներում աշխատող Fitch Ratings-ի աշխատակիցները տիրապետում են տեղական շուկաների առանձնահատկություններին, վերլուծություններ են կատարում ավելի քան 150 պետությունների կապիտալի շուկաների վերաբերյալ։ Fitch-ի ուսումնասիրությունների վրա են հիմնվում ոչ միայն զարգացած ու զարգացող երկրները, այլև միջազգային ֆինանսական կազմակերպությունները։ Եվ այսպես, օրեր առաջ Fitch-ը հրապարակել իր գնահատականները մի շարք երկրների, այդ թվում նաև Հայաստանի վերաբերյալ։ Ըստ այդ, մեր երկրի համար հաստատվել է կայուն համարվող BB- գնահատականը։ Հեղինակավոր այս կազմակերպությունը տվել է նաև հեռանկարի գնահատական, որը նույնպես կայուն է։ Վերջին տարիներին Հայաստանի Fitch-ի գնահատականը տատանվել է BB կատեգորիայում։ Fitch-ի գնահատմամբ, եթե արտաքին ֆինանսներում լինի իրավիճակի վատթարացում, ռեզերվների էական պակասում կամ ռուսական տնտեսությունից եկող շոկեր, ապա դա կարող է որոշակի վատ ազդեցություն ունենալ մեր երկրի վարկանիշի վրա։ Իսկ մեծ արագությամբ դեֆիցիտների անհաշվեք շրվածության փոփոխությունը դեպի փոքրացում կարող է բերել վարկանիշի մեծացման։ Վարկունակության մակարդակով և պարտքային պարտավորությունները մարելու հնարավորությամբ ու պատրաստակամությամբ Հայաստանը շարունակում է զբաղեցնել միջին մակարդակ։ Վերջին երկու տարում ագրեսիվ գնահատականներով աչքի ընկած և երկրների սուվերեն վարկանիշների իջեցման քաղաքականություն վարող Fitch-ը Հայաստանի պարագայում BB- գնահատականը թողեց նույնը։ Զերծ մնալով տնտեսագիտական բարդ ձևակերպումներից, այս վարկանիշի նշանակությունը հասկանալու համար այն կարելի է տեղայնացնել և բացատրել փոքրիկ ընկերության օրինակով, որը դուրս է եկել ճգնաժամից, դեռ չունի բիզնեսն ավելի զարգացնելու բավարար միջոցներ, սակայն գործի եկամտաբերության հարցում ամուր հիմքեր ունի, պարտաճանաչ է և վստահելի գործընկեր վարկային կազմակերպությունների համար։ Նման ընկերությունները երկրների օրինակով հետագա ակտիվ գործունեության համար հավելյալ վարկավորման կարիք ունեն, և սուվերեն վարկանիշն անծանոթ ներդրողների համար խաղում է հենց վստահության ինդիկատորի դեր։ Հայաստանի պարագայում այդ ինդիկատորի ցուցանիշը կայուն տեմպով միջինից ձգտում է վերև, մրցելով արևելաեվրոպական մի շարք երկրների հետ։ Գնահատականները հիմք են հանդիսանում ներդրողների և տնտեսվարողների համար։ Այս գնահատականները ներառվում են ֆինանսական ինստիտուտների կողմից արժեթղթերի գնահատականների մեջ, և այդ արժեթղթերի գնահատականներում ներառվելով ունեն անմիջական ֆինանսական ազդեցություն։ Հնարավորություն է տալիս նրա արտաքին փոխառությունների ծախքերը կրճատել, եթե բարձր վարկանիշին, նա կարողանում է ավելի ցածր տոկոսադրույքով պարտատոմսեր տեղաբաշխել, մեծ թողարկումներ տեղաբաշխել, ավելի երկար ժամկետով տեղաբաշխել կամ միջոցներ ներգրավել միջազգային կապիտալի շուկայից ավելի ցածր տոկոսադրույքով և ավելի երկար ժամկետներով։
Ինչպես գնահատող ընկերությունների պարագայում, երբ օրինակ վարկի դիմաց գրավադրման համար որոշվում է անշարժ գույքի գինը, պետությունների դեպքում նույնպես գնահատող կազմակերպության, այս դեպքում ՖԻՉ-ի գործի պատասխանատվությունը հսկայական է, չէ՞ որ հենց այդ վարկանիշի արդյունքում է պետությունը ներգրավում ավելի մեծ ներդրումներ, իսկ տվյալ երկրի տնտեսվարողները ձեռք բերում արտասահմանյան գործընկերներ։ Վարկունակության գնահատականը հրապարակելուց առաջ ՖԻՉ-ը գնահատել է մեր տնտեսության առողջացումը, կենտրոնական բանկի քաղաքականությունը և դեֆիցիտի կրճատման նողված քայլերը։ Բնականաբար և Հայաստանի և Ադրբեջանի պարագայում վարկունակության վարկանիշի վրա ազդում է նաև Ղարաբաղի չլուծված հարցը։ Անհերկելի փաստ է, որ ցանկացած գործարարի օրինական բիզնեսի համար գրավում են կայուն տարածաշրջանները։ Մեր պարագայում ՖԻՉ-ը որպես խոչընդոտող գործոն ֆիքսել է պատերազմի վտանգը։ Թե մեր, թե Ադրբեջանի վարկանշային գնահատականներում նշվում է հնարավոր էսկալացիաներ, եթե լինեն, ապա դա կարող է բացասական ազդեցություն ունենալ վարկանիշի վրա, սակայն դրա հավանականությունը չի գնահատվում բարձր։ Գլոբալ խնդիրներից բացի ՖԻՉ-ն իր զեկույցում անդրադարձել է նաև մեր երկրի տնտեսության ուժեղ կողմերին, որոնք խոստանում են կայուն ապագա և մատնանշել թերությունները, որոնց վերացումը կնպաստի ավելի արագ զարգացմանը։ ՖԻՉ-ը մատնանշել է մեր բյուջեի դեֆիցիտը, որը աստիճանաբար նվազում է, և միջազգային շուկայի ժառանգվող այլ խնդիրներ։ Տնտեսությունը փոքր է, գտնում են փոքր է և արտահանման բազան նեղ է, արտահանման հենքը նեղ է և երկիրը մեծապես կախված է դրսից եկող դրամական փոխանցումների ներհոսքից, ոչ առևտրային բնույթի։ Եվ գտնում են, որ համախառ ներքին արդյունքի տնտեսական աճեցությանը շտատանողականություն է հանդես բերել ավելի շատ, քան մյուս երկրներին, ԲԲ խմբի մյուս երկրների։ Ըստ գնահատող կազմակերպությունների, երկրների տնտեսությունների ապագան որոշելիս արկա ցուցանիշների կողքին պակաս դեր չի խաղում կառավարելության աստիճանը։ Նույն փոքրիկ ընկերության օրինակով գործերը կարող են վատ լինել, սակայն գործարքներն աստիճանաբար ավելանան բիզնեսի և պարտքերի կառավարելության շնորհիվ։ Սուրեն Աթելյան, Գևորգ Մանուկյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական